Երևանից Սևան հասնելու համար երիտասարդական մետրոյին հարակից տարածք ասած ուղևորները ընտրության առաջ են կանգնում։ Գնալ գազելով, որի արժեքը 500 դրամ է, թե դիմացի մայթից մեկնող սպրինտերներով, վճարելով 100 դրամ ավելի։ Գազելներով ուղևորափոխադրումներ իրականացնողները բողոքում են, դիմացի մայթին կայանած մեքենաների պատճառով իրենց գործը կանգնած է։ 3 հոգի, 5 հոգի բերում ենք, 3 հոգի, 5 հոգի տանում ենք, մենք ազվագյուտ եսիմ ամիսը մի անգամ լինի, կարենանք 13 հոգի մարդ տեղափոխենք։ Երևան-Սևան երթուղին սպասարկող ավտոփայլ ՍՊ վարորդ Սպանդար Արումյանը պնդում է, իրենք ամեն տարի տենդերի են մասնակցում եւ հենց իրենք պիտի կանոնավոր փոխադրումները իրականացնեն։ Ընդհանուր Հայաստանում այսօր տիրում է վատ վիճակը, անօրինական ուղևորափոխադրումը, դրա պատճառով էլ մենք չենք կարող աշխատենք։ Դե իսկ արդեն դիմացի մայթից 20 րոպեն մեկ շարժվող մեքենաները ուղևորների պակաս չունեն։ Դրանք պատկանում են Արասմբատյան ԱԶ-ին։ Աշխատանքի կազմակերպման պատասխանատուն չցանկացավ խոսել տեսախցիկի առջև, սակայն ազատությանը հայտնեց, որ որևէ օրենքի խախտում թույլ չեն տալիս եւ պատրաստ են ստուգումների պետական մարմինների կողմից։ Մինչդեռ ոլորտի պատասխանատուն քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմնի ղեկավար Գեգամ Շահբազյանը ազատության հետ զրույցում պնդեց, սպրինտերներով փոխանդրում իրականացնողները համապատասխան լիցենզիա չունեն։ Հա, Երևան-Սևան գծի հետ կապված արձանագրել ենք բազմ խախտումներ, մոտավորապես 15 մեքենա, որոնք չունեն լիցենզավորված գործունեություն, չեն ծավալում։ Շահբազյանի խոսքով սպրինտերների հետ խնդիրը միայն այս երթուղուն չի վերաբերում, խախտումներ են հայտնաբերել նաև Երևան Արմավիր գծի վրա։ Իսկ ինչ վերաբերվում են փոքր մարդատարներով ուղևորափոխադրումներին, որը իրոք լուրջ խնդիր է դառնում հիմա, դա տաքսոմետրային ծառայություն չի կոչվում, դա ճիշտ ասած չի կարգավորվում որևէ օրենսդրությամբ հիմնականում։ Այսինքն օրենսդրական պաստողներ ունենք, այո, ցավոք սրտի նման ժառանգություն ենք ստացել։ Ըստ պաշտոնյայի չկա նաև գործիքակազմ առանց լիցենզավորման ուղևորափոխադրողներին պատժելու համար։ Մենք փորձում ենք վերահսկողական մեխանիզմը ճիշտ մշակել, որպեսզի հասկանանք ոնց են վերահսկելու նամակը։ Գեգամ Շահբազյանն ազատությանը հայտնեց, որ տրանսպորտի նախարարության կողմից մշակվող միասնական տրանսպորտային համակարգի ներդրումը կկարգավորի նաև այս խնդիրը, իսկ մինչ այդ համապատասխան լիցենզիա չունեցողներին ընդամենը հորդորում է դուրս գալ ստվերից։